Սյունիքից ընտրված պատգամավոր Սրբուհի Գրիգորյանի հետ բարձրացես։ Ողջույն։ Ես հատուկ շեշտեցի Սյունիքից ընտրված պատգամավոր, քանի որ այսօր իրադարձությունների էպիկենտրոնն է դարձել Սյունիքը, կապված վարչապետի այցի հետ, այնտեղ տիրող իրավիճակի հետ։ Ես գիտեմ, որ մեկ օր առաջ դուք ձեր հայրենիքում էիք, Սյունիքում հանդիպումներ, ինչ հանդիպումներ եք ունեցել, ում հետ, ինչ էիք քննարկում, ընդհանրապես ինչպիսին է հանրային տրամադրությունները կապված այս իրավիճակի հետ, հարցնում եմ, որովհետև այսօր, երբ վարչապետը այցելեց Սյունիք, մի կողմում տեսանք փակված ճանապարհներ, մյուս կողմում բացված սեղաններ։ Շնորհակալություն հրավերի համար, պիտի ասեմ, որ պարբերաբար լինում եմ Սյունիքում, բնական է, որ այս թեժ օրերին մեզանից յուրաքանչյուրն է ազգային ժողովի պատգամավորների պարտքն է տեղում լսել քաղաքացիներին։ Այս իրադարձությունների հետ կապված նաև պարբերաբար փորձում ենք լինել նաև Արցախում։ Եվ Սյունիքի այցը ոնց որ հասուն ասել էր, եւ մեր ամբողջ ֆրակցիան, գրեթե բոլոր միասին գնացինք Սյունիք։ Մի խումբ աշխատեց Գորիսում, երկու խմբով մենք գնացինք Կապան եւ Գորիս։ Իրավիճակը պիտի ասեմ, որ արդեն թեժ էր։ Եվ սպասելի էր, որ այսօր այսպես պիտի լինի։ Այո, սպասելի էր։ Եվ մեզ անգամ չթողեցին գորիսեցիները անցնել Խնձորեսկի կողմից դեպի Կապան, թեպետ ամեն ձևով մենք բացատրեցինք մեր այցը ինչ նպատակ ունի, որտեղ այդ օրը հանձնվում էր նաև Զանգիլանն ու Կուբատլուն, որոնք որոնցով երեք տեղով անցնում է Կապան, Երևան, Մայրուղին։ Մենք իհարկե շրջանցիկ ճանապարհով, հարգելով նաև քաղաքացիների բողոքի ակցիան, շատ էլ չպնդեցինք, որովհետև շատ լավ հասկանում ենք իրենց պահանջները, առավել ևս ես որպես սյունեցի հասկանում եմ, ինչու, որովհետև առաջինը անօթաչումները եկան Սյունիքի վրա, որովհետև ես լավ հիշում եմ 90-ականների պատերազմը, որպես սյունեցի, երբ որ մեզ որպես երեխաներ սովորեցնում էին մեր ծնողները ինքնապաշտպանվել, եռացրած ջուր լցնել թշնամու վրա, արագ լիցքավորել, որպեսի պապաները եւ մամաները կրակեն։ Ես այդ ամեն ինչի միջով անցել եմ, դրա համար սյունեցիները շատ լավ հասկանում են հետագա գալիք վտանգները, եւ այս ամբողջ պայքարը նաեւ դրա համար է։ Եղան Կապանում, զրուցեցինք Կապանի քաղաքապետի հետ, քարտեզը քննարկեցինք, թե որտեղ է գալու միջև սահմանը Զանգիլանի հատվածում, եւ պիտի ասեմ, որ չեմ ուզում խոճապ տարածել, ես ձերծ եմ մնում այդ ամեն ինչից, նաև քննադատում եմ նրանց, ովքեր անհիմն խոճապ են տարածում, ինչպես տարածեցին, թե իբր 13 գյուղ Սյունիքից հանձնվելու է թշնամուն, Կապանի տները այրվում են, սուտեղը կատվություններ տարածեցին, բայց պիտի ասեմ, որ հիմա նրանց դիրքերը ընտեղ են Զանգիլանում, որ կարող են պարսադիկով անգամ կրակել Կապանի վրա։ Իսկ մենք բոլորս գիտենք, որ պատերազմը չի ավարտվել։ Եվ այդ պահանջը նաև հրաժարականի, ինչի համար է, դրա համար է, որ գոնե հաջորդ բանակցողը քննարկումների սեղանին դնի փաթեթ, որով Ադրբեջանը կպարտավորվի առաջիկա տարիներին ռազմական որևէ գործողություն չանել։ Հրաժարականի պահանջին իրականի կգանք դեռ։ Հիմա որոնք են ամենավտանգավոր հատվածները։ Շուրնուխի մի մասն է ասում են, հա, Ադրբեջանի տարածքում Գորիս Կապան ճանապարհը անցնում է։ Խնդիրները շատ են, ամբողջ Սյունիքը, Սյունիքում վտանգավոր է։ Ես խոսել եմ երեք քաղաքապետերի հետ, Սիսիանում էլ խնդիրները շատ են։ Տեսեք, թվում է, թե սահմանը մի քիչ հեռու է, բայց գյուղատնտեսական աշխատանքները սկսելուն պես մենք ունենալու ենք լրջակույն խնդիրներ։ Այն առումով, որ որոշ խոթարքեր, արոտավայրեր արդեն անցել են ադրբեջանական վերահսկողության տակ, այն խոթարքերն ու արոտավայրերն են, որ կան, անմիջապես նրանց թիրախի տակ են։ Իսկ մենք գիտենք, որ երաշխավոր անվտանգության խնդիրը մեր քաղաքացիներին դեռևս լուծված չէ, եւ չեմ պատկերացնում, թե ինչպես է դա լուծվելու, որտեղ օրերս ունեցանք նաեւ գերեվարման դեպքեր, չէ՞։ Այդ հայտարարությունը ստորագրելուց հետո մենք ունեցանք գերեվարման դեպքեր, եւ ամեն իրավիճակը լարվելուց հնարավոր է, որ ունենան գերեվարման դեպքեր։ Շատ վտանգավոր հատվածներ ունենք նաեւ Մայրուղու վրա, բավականին երկար կիլոմետրով մենք անցնում ենք անմիջապես բնագծով, իսկ երեք տեղ մենք մտնում ենք իրենց վերահսկողության տարածք եւ դուրս են գալիս՝ մի տեղ Կուբատլու, երկու տեղ Զանգիլան։ Այդ ճանապարհով ո՞նց եք։ Այո, մենք այդ օրը արդեն հանձնել էին մերոնք տարածքը, մենք որոշեցինք այդ ճանապարհով անցնել, մեկ-երկու տեղ նկատեցինք ռուսական դրոշներով սահմանապահների
հիմա մերոնք ասում են, որ ռուսական սահմանապահները հսկելու են, բայց ես նաև որպես սյունեցի ասում եմ, որ այդ հատվածներում շատ հաճախ է լինում մառախուղ, մշուր, և ես չեմ պատկերացնում, թե անվտանգությունը մենք ինչպես ենք կարողանալու ապահովել մեր քաղաքացիների, որովհետև բնական է, որ սահմանապահ զորքը այսպես ամբողջ կիլոմետրերով չի հսկելու, չէ՞, մի քանի տեղ գուցե վերահսկողական կետ լինի, իսկ մնացած տեղերը ո՞նց են անցնելու մեր քաղաքացիները, սրանք լուրջ խնդիրներ են, որոնց պետք է անդրադառնան գոնե հիմա այս իշխանությունը, հետո նաև հաջորդը։ Վարչապետն այսօր խոսել է, ասում է, շատ է խոսում այն մասին, որ այն ինչ տեղի ունում Սյունիքի սահմանում, դա Սյունիքը հանձնելու պրոցեսը, Սյունիքի անվտանգությունը արվածի տակ դնելու պրոցեսը իրականում ուղիղ հակառակն է։ Ես փոքր մեջբերում անեմ, թե այդքան էլ փոքր չի։ Խնդիրն այն է, որ երբ մենք սահմանապահ զորքերը կանգնեցնում ենք Հայաստանի սահմանին համապատասխան, դրանով մեր անվտանգության աստիճանը ուժեղանում է, որովհետև Հայաստանի սահմանը մեր ավտանգային այն համակարգի սահմանն է դառնում, որի անդամն ենք մենք։ Մեզ ասում են, բայց ինչի է այդ սահմանին կանգնեցնում, ով էր որոշել սահմանը և ինչ իրավական հիմքով է որոշում այդ սահմանը։ Ուզում եմ ասել, որ այդպիսի հարց տալիս են նաև 2010 թվականին ազգային ժողովի պատգամավոր նախարար եղած և ամենատարբեր պաշտոններ զբաղեցրած անձինք։ Խնդիրն այն է, որ այսօրվա սահմանները, նույն մեր համայնքների վարչական սահմանների նկարագրությունը որոշվել է Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Այդ օրենքը ընդունվել է 2010 թվականին, և այդ օրենքով, օրինակ, Խնձորեսկ տեղ համայնքների վարչական սահմանների նկարագրությունը տրված է նաև Ադրբեջանի հետ սահման։ Այս սահմանազատման խնդիրը ինքնըստինքյան բազմաթիվ խութեր ունի՝ GPS-ով և սովետական սահմաններով։ Մենք բոլորս գիտենք, որ սովետական սահմանը միայն եղել է արտաքին սահմանը։ Հայաստանը ունեցել է արտաքին սահման Թուրքիայի, Իրանի հետ, ընդհանրապես դա։ Ես հիշում եմ, որ սիսիանցիները գնում էին Նախիջևան առևտուր անելու, գնում էին Բաքու առևտուր անելու, հանգիստ հարաբերվել, որտեղ այն ժամանակ մենք սովետական քաղաքացիներ էինք, և այդ սահմանները զուտ սովորական վարչական բաժանումներ էին, մենք նույնիսկ չգիտեինք դրանց տեղը, չէ՞, մեր հովիվները գնում էին այնտեղ, ով գիտեր սահման որտեղով էր գնում գալիս, չէ՞, բայց հիմա, երբ որ հակամարտությունը կա և սրված է այն աստիճան, որ պատերազմական գործողությունները նոր են ավարտվել, ունենք բազմաթիվ զոհվածների ընտանիքներ, ունենք անտուն մնացած քաղաքացիներ, այդ հոգեբանական խնդիրները ամբողջ ազգի, մենք չենք կարող սովետական սահմանների վրա հույսնել և նաև GPS-ի։ GPS-ը ընդհանրապես շատ խայտառակ ձևով բաժանում է, որովհետև ես նշեցի նաև ազգային ժողովում, երբ որ մտնում ենք Զանգերից ներս, Գորայքում ես մի փոքր անմիջապես ճամփեզրին դաշտում, հիշում եմ, երիցուկների դաշտում նկարվել էի, այնտեղ GPS-ը ցույց էր տվել Ադրբեջան, Սյունիքի տարածքը։ Ասենք, եթե այդ GPS-ի կոորդինատներով սահման գծեն, մենք քաոսի առաջ ենք կանգնելու։ Բայց կծվում է այդ սահմանի մոտ։ Կծվում է, բայց ինչ-որտեղ նաև քաղաքացիներն են գնում կռիվ տալիս GPS-ի այդ կետերի դեմ։ Ես դրա համար ասացի, հիմա սիսիանցիները պիտի գնանք բացատրենք Ադրբեջանը, որտեղ նման դեպքեր եղան Գորիսի կողմերը, երբ որ մարդիկ գնացին, սա մեր տարածքն է, ո՞ւր է մեր իշխանությունը, ինչո՞վ է զբաղված մեր իշխանությունը, թե ասում է GPS-ով ու խորհրդային, վերջ, Փաշինյանն այդքան ասում է, ու կողմ ակաշում, այդպես չի, ի՞նչ նշանակում անվտանգության խնդիրները կարգավորելու համար է սա, ես համաձայն չեմ, անվտանգության խնդիրները գնալով խորանալու են, երբ որ գյուղատնտեսական աշխատանքները բացվեն։ Անվտանգության խնդիրները խորանալու են, երբ որ մի քիչ սրացում լինի Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում, երբ որ նրանք հիմա բավականին շահեկան դիրքերում են արժե։ Սրացումները երբեք էլ բացառել չի կարելի, նույնիսկ հավանական կարող է լինել։ Իհարկե, ինչ վերաբերում է Սյունիքը հանձնել չհանձնելուն, ես պիտի ասեմ, որ սյունեցիները մնալու են այնտեղ մինչև վերջին մարդը։ Սյունիքը հանձնվելը կլինի մեծ ողբերգություն, ազգային մեծ ողբերգություն, և ես ինքս էլ ընտեղ եմ լինելու, Աստված ջանի, եթե այդ օրը գա։ Ես հուսով եմ, որ դրան չենք հասնի, և այո, Սյունիքը չհանձնելու համար էր նաև այսօրվա ակցիան։ Այսօրվա ակցիային դառնանք, ինչպես եք գնահատում, ճիշտ է հա սյունեցիների նման դիրքորոշումը, չնայած էլի պիտի տարաբաժանենք ինչպիսին էր սյունեցիների դիրքորոշումը, ես հիշեմ իմ առաջի ձևակերպումը, որ միտեղ փակված ճանապարհ էր, միտեղ բացված սեղան։ Դե մարդիկ տարբեր են, մոտեցումները բնական է, որ տարբեր են,
Բայց եթե թվային առումով նայենք, մենք կտեսնենք, որ այն քաղաքացիներ, ովքեր նախընտրեցին սեղաններ բացել, Փաշինյանին ջերմ ողջունել, շատ փոքր թիվ էինք ասում, քան նրանք, ովքեր մերժեցին հակառակ պարագայում, ինքը միանգամից չեր թողնի իր այցը կիսատ եւ վերադառնալ Երևան, որովհետեւ Սյունեցիները նորից եմ ասում, այդ ամեն ինչը նրա համար է, որպեսզի վաղը պատերազմ չլինի նորից, եւ մենք տարածքներ կորցնելու խնդիր չունենանք։ Սյունեցին շատ լավ գիտի խաղաղության եւ պատերազմի կին։ Ամենալավը Սյունեցին գիտի։ Հոգեվորականության հետ խնդիր եղավ, հա, գիտեք։ Այո, ճանաչում եմ անձամբ այդ քահանային, Տեր Պարքև քահանան է, այո, ես տեսա այդ կադրը, դա իր վերաբերմունքն է, իր կարծիքն է, որովհետեւ բան չեմ ուզում մեկնաբանել։ Բայց եթե ես հոգևորական լինեի, գուցե ես էլ նույնը կանեի, որովհետև ամեն դեպքում նորից եմ կրկնում, մենք անվտանգության լուրջ խնդիրներ ունենք, մենք ունեցանք պարտություն, խայտառակ պարտություն, որ ուներ հաղթելու ենք վերնագիրը, մեզ չեն ներելու ոչ մեկը, ոչ մի սերունդ, մեզ չի ներելու, մենք ինքներս մեզ չենք ներելու այս խայտառակության համար, և այո, բնական է, որ պետք է նաև նրա մեկնած ձեռքը շատ հաճախ անպատասխան մնա, եւ ես կարծում եմ, որ Փաշինյանը հետեւություն կանի, եւ ես կարծում եմ, որ Սյունիք նրա այցը կլինի այսպես, ոնց որ սառը ջուր լեսնեն, որ ինքը սթափվի եւ օր առաջ քայլանի եւ հրաժարական տա, որպեսզի նաեւ ես երկրում արդեն այս լարվածությունը փոքրինչ թուլանա եւ երկիրը փորձենք դնել։ Գնանք հրաժարականին հետ կգանք։ Իսկ ինչպես եք վերաբերում Փաշինյանի կողմնակիցների այն հակադարձումներին, որ չգիտեիք, որ դա ադրբեջանական տարածք է, գնացել եք մարդկանց տան մեջ, տուն եք կառուցել, չգիտեմ, ճանապարհ եք կառուցել եւ այլն, հիմա երբ որ տանտերը եկել է, մոտավոր ես մեջբերում եմ անում կրարումներից, զարմանում եք, թե ինչ են ուզում, ինչի են եկել։ Ցավալիորեն, այո, եղան նման գրառումներ եւ ցավում եմ, որ նույնիսկ այդպես մտածողներ կան եւ այդ մարդիկ առնվազն պատմություն չգիտեն։ Առնվազն պատմություն չգիտեն եւ այդ մարդկանց նույնիսկ անդրադառնալու կարիք չկա, պիտի տաս, որ պատմությունը կա, թե ինչ է նշանակում ադրբեջանական տարածք, որտեղ են եղել ադրբեջանցիները, երբ որ հայերը ապրել են այս բարձրավանդակում։ Ընդհանրեն էս պատմություն կարդացեք, հետո գրեք, ինչ ասում, նրանց տարածքն է, նրանց տներն են, նրանց այս ամբողջը հայկական լեռնաշխարհն է, մենք ցավոք սրտի, ես ասում եմ, Մասիսի Բախտակից Շուշին մենք կորցրեցինք ամենախորհրդանշական քաղաքներից մեկը, որի այո, որտեղ մնա Փաշինյանի ձեռքը մեկնել։ Լաչինը հանձնելու ժամանակ էլ դուք այնտեղ եք եղել։ Այո, Լաչինը հանձնելու օրը ես հենց այնտեղ էի, ճանապարհով անցնում ենք եւ պիտի ասեմ, շատ նվաստացուցիչ էր դա, որպես Սյունեցի, որպես ազատամարտիկի դուստր, երբ որ անմիջապես մեր ճանապարհի ձախ հատվածով իրենք էին գալիս, աչով մենք էինք գնում դրոշներով եւ ադրբեջանցիները զինվորական մեքենաներով վերևից նստած ինչ որ կենացներ են խմում եւ մեր ուղակի ծաղրում էին մեզ, իսկ մենք անցնում էինք մեր պատմական հողերով, եւ ես շատ լավ հասկանում եմ, որ այդ զորքը գալիս է Իշխանասարի հետեւ, գալիս է անմիջապես Սիսիանի սահման, այս ապրումները աննկարագրելի են ուղակի, ես երևի ամբողջ կյանքում չեմ մոռանում։ Քաղաքապետի երեի ճակատագրից ինչ որ նորություն ունեք, այսօր տեղեկություն տարածվեց, որ քաղաքապետերից մեկը ձերբակալվել է, թե Բերմանը ենթարկվել, չգիտեմ։ Այսօր տեղեկատվություն տարածվեց, որ Բերմանը ենթարկվել նաև Սիսիանի քաղաքապետը, ես անմիջապես կապաստատեցի Սիսիան, այդ ինֆորմացիան հերկվեց, բայց Գորիսի քաղաքապետի ինֆորմացիան պիտի ասեմ, որ ցավոք սրտի ճիշտ է, եւ հարցազրույցի գալուց առաջ ես խոսել եմ Գորիսի փոխքաղաքապետի հետ, ասացին, որ վեց ժամից ավելի է Արուշան Արուշանյանի հետ ոչ ոք չի կարողանում կապ հաստատել, նրանք չգիտեն, թե որտեղ է իրենց քաղաքապետը, իսկ ուղիղ գիտեք, որ Բերմանի ընթարկված քաղաքացին 3 ժամ հետո պետք է առնվազն բաց թողնեն, եթե ես ընտեղ նեի, պիտի գնայի եւ հասկանայի, թե ինքը որտեղ է այս պահին։ Հիմա փոխվում է հստեղության Սյունիքի, մասնավորապես ասում ենք Սյունիքի, բայց ընդհանուր առմամբ Հայաստանի անվտանգային համակարգի տրամաբանությունը, հա։ Այո, ամբողջ Հայաստանը, ինձ երեք ասում են նաև, որ թիրախի մեջ է հիմնականում Գորիսը, Կապանը, իսկ ես ավելացնում եմ, որ թիրախում են նաև Սիսիանը, Եղեգնաձորը եւ մնացածը, որովհետեւ մենք շատ գիտենք, որ հիմա հեռավար զենքեր կան, որոնք հարյուրավոր կիլոմետրեր այն կողմ են անցնում, եւ մենք
լրջագույն խնդիրների առջև ենք ցավոք սրտի կանգնելու հետագայում։ Հիմա սրա ելքը որն է, ինչ ճանապարհներ կան։ Ներքաղաղական զարգացումները այս տրամաբանությամբ որ գնում են, ինչ որ բան կարող են փոխել, ինչ որ բան կարող են փրկել, ինչ որ բան կարող են վերանայել։ Ես ընդհանրապես այն կարծիքին եմ, որ հիմա ներքաղաքական այսպիսի բուրըն զարգացումներ մեզ պետք չէին, որովհետև բոլորիս ուշադրությունը սևեռվում է այս հակամարտության վրա, ընդդիմություն, իշխանություն, և մենք բաց ենք թողնում ամենակարևորը՝ սահմանների գծանշումը, որի վրա պիտի և ընդդիմության, և իշխանության ներկապահի ուշադրությունը սևեռվեր, պետք է սևեռվեր այն առումով, որ պետք է տվյալ պահին ամենահնարավոր շահեկան դիրքերի վրա համար բանակցություններ գնային, որտեղ նորից եմ գրկում, պատերազմը չի ավարտվել։ Եվ մենք չգիտենք վաղաց չէ մյուս օրը ինչ կարող է լինել։ Եվ եթե մենք հիմա իրար ներսում Երևանում Եռաբլուրի մոտ դավաճան եւ վարչապետ ենք գոչում, այնտեղ իրենք շահեկան դիրքեր են զբաղեցնում, վաղը հանգիստ կրակելու են, որտեղ որ ուզեն, հանգիստ գալու են, որ քաղաքի վրա որ ուզեն։ Այսինքն նաեւ սթափության կոչ եմ անում մեր քաղաքացիներին, ընդդիմությանը նաև, մեզ երբեմն ասում են, ինչու չեք միանում 16-ին։ Չեք միանում, որովհետև այսպիսի խնդիրներ կան։ Չեք միանում, որովհետև գտնում ենք, որ հիմա լարվածություն ներսում, պետք չէ։ Այն, որ այս իշխանությունները պիտի օր առաջ գնան, սա այլևս քննարկելու թեմա չէ։ Միանշանակ պիտի գնան, որպեսզի գան նոր բանակցողներ, և առաջինը, նորից եմ ասում, երրորդ կողմի միջնորդությամբ հարց բարձրացնեն Ադրբեջանի մոտ, առաջիկա 10 տարիների ընթացքում ռազմական որևէ գործողություն Հայաստանի Հանրապետության նկատմամբ չիրականացնեն։ Այս իշխանությունները պիտի գնան ինչպես, ինչ ճանապարհով։ Այստեղ է հիմնական, կարծես, տարաձայնությունը, 17-ը հայտարում է, որ պիտի հրաժարական տա, որ պիտի վարչապետ ընտրվի իրենց առաջադրած թեկնածուն և այլն, և այսպես շարունակ։ Իշխանությունն ասում է, որ եթե ուզում եք փոխվի, այդ ապա իշխանության տերը ժողովուրդն է, ինչու՞ չեք պահանջում արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Եվ կարծես ինչքան էլ ցավալի է, ուզենք թե չուզենք այդ մասին բարձրաձայնել, այդ երթը նաև իր քաղաքական ենթատեքստն ու տողատակն ուներ, հա, կողմնակիցների քանակի եւ այլ։ Մենք բազմիցս ասել ենք, որ խնդրի լուծման բանալին միայն ու միայն ազգային ժողովումը։ Հիմա ազգային ժողովի ընտրություններ անելը ինչի ենք մենք դեմ անելուն, որովհետև մենք 18-ի վերջին տեսանք էֆորիկ ֆոնով ինչ ընտրություն կատարեց Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որի պտուղները մենք մինչև հիմա քահում ենք։ Եթե Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը չունենան այդքան մեծ ամասնություն ազգային ժողովում, ազգային ժողովը ավելի արդյունավետ կաշխատեր եւ գուցե ավելի զգոն կլիներ Նիկոլ Փաշինյանը, ինչ որ հայտարարություններ անելուց առաջ, եւ գուցե նաև պատերազմ չսկսվեր սեպտեմբերի 27-ին։ Հետևաբար մեր խնդիրն է, որպեսզի այնպես անենք, որ նորից էյֆորիկ ֆոնի վրա որևէ ընտրություն չկազմակերպի, որպեսզի ազգային ժողովը չունենա դարձյալ 1-1.5 տարվա կյանք։ Դրա համար պիտի սառեն գրքերը, դրա համար ներքին լարվածությունը պիտի փոքրի շատ է թուլանա, որպեսզի հնարավորություն տանք մեր քաղաքացիներին ցածը չորից զանազանելու և ճիշտ ընտրություն կատարելու։ Այնպիսի ընտրություն, որ ազգային ժողովը կան 4-5 քաղաքական ուժեր, որոնք համատեղ աշխատանքով երկիրը դուրս կբերեն այս ճգնաժամային իրավիճակից, կունենան վարչապետի 1 թեկնածու, և վարչապետի թեկնածու զգոն կլինի, որ ամեն րոպե կարող են անվստահություն հայտնել, որտեղ մի քանի քաղաքական ուժ է, թե չէ հիմիկվա պարագայում իրենք կարողանում են սահմանադրական օրենք ընդունել առանց մեր ներկայության։ Հաշվի չեն առնում մեր կարծիքը բացարձակապես, և դա, այո, այս խնդիրներից, պատերազմի նաև պարտության պատճառներից մեկն եմ ես համարում։ Ամեն դեպքում ընտրությունները արտահերթ լինելու են։ Դա անխուսափելի, ազգային ժողովի արտահերթ ընտրությունները լինելու են, բայց լավ կլինի, որ մի քանի ամիս հետո լինի, մի 6 ամիս գոնե, որպեսզի նորից եմ գրկնում, մեր քաղաքացին կարողանա տարբերակել ցածը չորից և ճիշտ ընտրություն կատարի։ Ձեր տպավորությամբ իշխանությունները պատրաստվում են արտահերթ ընտրությունների։ Ես կարծում եմ, այո, եւ այդ օրվա երթը, սկո երթը, նաեւ այդ ինչ որ չափումներ անելու համար էր, եւ ես չեմ արդարացնում սուքը օգտագործել։ Ոչ միայն երթը, նաեւ ընտրական օրենս գրքի փոփոխություններ։ Ահա, ընտրական օրենս գրքի փոփոխություններն էլ շատ արագ կփորձեն վերել, այնտեղ մենք որոշակի առաջարկություններ ունենք, կտեսնենք։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, եւ հետո ինչ էլ լինի, գարունդ հայերեն է գալու, հա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։
Սա EDTV-ի հարցազրույցն էր, ես զրուցում էի ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության Սյունիքից ընտրված պատգամավոր Սրբուհի Գրիգորյանի հետ։ Խոսեք լավ լինել, կհանդիպենք։